Մայիսի 1-ի 3-oyan ոստիկանության եղեգնազորի բաժնում տեղեկություններ ստացվեցին, որ եղեգնազոր քաղաքի Երևանյան խճուղում կրակոց է հնչել։ Անմիջապես դեպքի վայր մեկնեցին բաժնի տարբեր ստորաբաժանումների ցարայողներ։ Դեպքի վայրում գինեգործարանի տարածքում առնանման հետքեր հrazենից վնասված մեքենա կար եւ այլն։ Տեղում իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում եղեգնազորի ոստիկանները բարձեցին հետևյալը։ Նախնական տվյալներով եղեգնազորուն բնակվող 50-ամյա տղամարդը միջանցնային հ առաջ վիճել էր քրոջ 28-ի ամյա ворթու հետ արդեն մայիսի 1-ին նրան տեսել է ղեգնազորի Երևանյան խճուղում եւ իրան վանփաշ վարված vorsordakan հրացանով գրակել մեքենայից իջած 28-ի զարմիկին վերջինիս նրա հարազատներն անմիջապես տեղափոխել են ղեգնազոր բժշկական կենտրոն սակայն երիտասարդի կյանքը հնարավոր չի եղել փրկել վնասվածքները կյանքի հետ անհամատեղելի էին դեպքի վայրի զննությամբ իրավապահները հայտնաբերեցին հանցագործության գործի դրացանը որ նարգրավվել է ղեղելությունը հյուս հետո յեգեգնազորի քրեական հետախույզները սկսեցին 50-ամյա տղամարդուն հայտնաբերելու միջոցառումները այդ ընթացքում նա ներկայացավ ոստիկանության յեգեգնազորի բաժին որտեղից էլ տեղափոխվեց դեպքի նախաքննությունն իրականացնող վայոցձորի մարզի քնչական վարչություն ու ձերբակալվեց սպանության հatkarիչներով հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական տվյալների պաշտպանության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Զինանոց 2021 համալիր քաղաք-հարգելիչ միջոցառման շրջանակներուն ոստիկանության Երևանոյ բաժնի քրիական հետախուզության բաժանմունքի ծառայողների ձեռնարկած օպերատիվ միջոցառումների շնորհիվ տեղեկություններ ստացվեցին, որ Երևանում բնակվող 23-ամյա Մի Յերիտասար Դապորինի հրազեն ունի։ Տեղեկություններն իրացվեցին մայիսի 1-ի երեկոյան, ցասկացվողը մայորակայքի Դանիել Վարուժանի փողոցում հայտնաբերվեց, ու Բերման յենթարկվեց ոստիկանության Երևանոյ բաժին։ Անձնական խուզարկությամբ հայտնաբ 9 մմ տրամաչափի 13 փամփուշտ Բերման ենթարկվածի հայտնացով հրազենն իրենն է Նախնական տվյալներով աթրճանակը ծերվել է անցած տարի Արցախից նշանակվել է դատաձգաբանական փորձակնություն հանգամանքները բարձվում են Մայիսի 1-ին ժամը 12-ի Սահմաններուն Ոստիկանության մասնիսի բաժնում Մասիսի բժշկական կենտրոնից հաղորդում էլ ստացվել, որ կտրած ծակած վերկերով 23-րդ երիտասարդ է բujոկնության տեղափոխվել։ Հիվանդանոցի меքնաձ օպերատիվ խումբը ապարզեց երբև որտեղից է տեղափոխվել երիտասարդը։ Ըստ նախնական տվյալների նոր խարբերտ գյուղում նրան դանակա հարել էին։ Բժշկի հետ զրուցելուց եւ համապատասխան արձանագրություններ կազմելու հետո իրավապահները մեկնեցին դեպքի վայր։ Բացահայտման ուղղությամ ձեռնարկված անհրաժեշ Այդ թախույձները տեղեկություններ ստացան, որ Գյուղի դաշտերից մեկում անաստնապահության շուրջ ցածաց վեճի ժամանակ դույժողին դանակահարել էր 30-ամյա համագյուղացին։ Հաղորդումից ժամեր անց կասկածվողը Բերման ենթարկվեց ոստիկանության մասսիսի բաժին։ Նա տվել է խոստովանական բացատրություն եւ ներկայացրել հանցագործության գործիկ դանակը։ Դեպքի հանգամանքները քննությամբ բարձվում են։ Ապրելի 27-ի գիշերը ոստիկանության ヴァйки բաժնի ցարայողներ նապորինի թմրաշրջանառության հերթական դեպքը բացահայտեցին։ Ժամը 2:30-ի սահմաններում քրիական հետախույզները ヴァйկ քաղաքի Ջերմուկի խճուղուց Opel Magnişիр մեքենայով հանդերձ Բերման յենթարկեցին Երևան քաղաքի 23-րդ համիամի բնակչի Չարենցավանում բնակվող 18-րդ ուղևորի հետ։ 23-րդ համիա յերիտասարդի անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց պոլիէթելնային տոպրակով շորացված մանրասված յուրահատուկ օտո Մարի Խու Գվացիև Գորշ գույնի զանգվածով կաթուցիջ, որն ըստ Բերման ենթարկվածի պատկանում էր իրեն։ Նույն օրոք Փել Աստրամագնիշի մեխանայի խոզարկությամբ հայտնաբերվեցին երկու թղթե փաթեթով մարիխուանայի նմանվող զանգված եւ երկու փայլաթիթերյա փաթեթներով շագանակագույն շոկոլադի սուրհոտով զանգվածներ։ Մեքենայում հայտնաբերվածներն արդեն պատկանում էին 18-րդ eeuw-ին։ Ավելի ուշ բարձված նաե որ շագանակագույն զանգվածները նա ձերքে ել Բջջային հեռախոսի Telegram հավելվածի միջոցով, վճարելով 8000 դր արտիվ հարուցվել է քրիական գործ։ Հայտնաբերվածներն արգրավել եւ փաթեթավորվել են։ Նշանակվել են դատաքիմիական եւ տոքսիկոքիմիական փորձակնություններ։ Բերման ենթարկվածներին տրվել է կասկադյալի քրիա դատาวարական ղեկավիճակ եւ խախալման միջոց է ընտրել ստորագրությունը չհերանալու մասին։ Քրիական գործով քննությունը շարունակվում է։ Ապրիլի 30-ին Ոստիկանության Արտիկի բաժնի քրեական հետախույզները տեղեկություններ էին ստացել, որ Արտիկի Ղարիբջանյան փողոցի 50-ամյա մի բնակիչ ապօրինի թմրամիջոց է պատրաստում, պահում եւ օգտագործում։ Գազկացողը հայտնաբերվեց ու Բերման յենթարկվեց Ոստիկանության Արտիկի բաժին։ Նրան զնական խուզարկությամբ հայտնաբերվեց դեղնականաչավուն յուրահատուկ օտով Մարիուանայի նման զանգված եւ նույնանման զանգվածով կաթուցիջ, ընդհանուր մի քանի գրամ քաշով։ Ըստ Բերման յենթարկվացի հայտնաբերածը փորձակ հննություն հանգամանքները պարզվում են ցանոցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ հայաստանի հանրապետության քրեական տվյալների օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած դատավճռով Ոստիկանության Արապգիրի բաժնի կողմից որպես անհետ կորած ողորմվում է Երևանի բնակիչ 79-ամյա Մարիետա Մանուկյանը։ Նրա գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել Ոստիկանության Մոտակա կամ Արապգիրի բաժին կամ զանգահարել 102 հերախոսահամարով։